Ձեկույցը կներկայացնի Դավիթ Մոնիկե Աբրահամյանը, բայց կփոխի Վադիմիր Միշելյանի սլայդը. Բժշկական գիտությունների թեկնածու, ձեռքի և պլաստիկ վիրաբուժության վիրաբուժ, վնասվածքաբանության օրտոպեդիայի ծառայություն, առաքելի բժշկական համալիր. Ձեկույցը Պասկալիսակի նորազնային կապված վերականգնողական միկրովիրաբուժության հնարավորություն է. Բարև ձեզ, մինչև բուն զեկույցը սկսելը, ճիշտ ասած կուզեի անդրադառնալ այսօրվա մի կարևոր իրադարձության, որը կարծում եմ բոլորիս պետք է հուզի և բոլորիս հետաքրքրի, դա ստոմատոլոգների, մեր նույնպես բժիշկների, չէ՞ որ մեր կարգախոսն է բարև բժիշկ, ես եմ բժիշկ, իդեպ ես ձեռաբույժն, սա իմ 5 տարեկան տղայի արտահայտությունն է, որ ձեռաբույժ, բայց չմոռանանք, որ ատամնաբույժները նույնպես բժիշկ են, և ես հպարտ եմ, որ մեր ատամնաբույժները կարողացան այսօր մի քիչ հուզիչ անելիս, որ հավաքվեն և իրենց կամքը արտահայտեն, որ չէ, սենց չի լինի, պետք է մի բան փոխվի։ Այնպես որ մենք ատամնաբույժների հետ ենք կարծում բոլորս։ Ուրեմն, նաև առաջարկելով շնորհավորում եմ բոլորի սոցի տարվա կապակցությամբ, լինենք առողջ, նրանման իմաստուն և համբերատար, և չմոռանանք, որ սա մեր նշանն է բժիշկներիս։ Այժմ անցնենք բուն թեմայի. Բասկահյուսակի նորածնային կացված վերակրմնողական միտավերովության հնարավորությունները։ Կաշխատեմ շատ հակիրջ առանց զանզասնելու պատմել, թե ինչ կա այսօր, այսօրվա դրությամբ։ Այստեղ տեսնում ենք դասական մի նկար, որտեղ կարելի ասել աստվածածին է, բայց չգիտես ինչու Բասկահյուսակի նորածնային կացվածով է այս անգամ երեխան։ Պատմական առումով բավականին երկար վաղուց է հայտնի Բասկահյուսակի կացվածը, դեռևս Հոմերոսը իր Տրոյայի մասին պատմության մեջ նկարագրում է, թե ինչպես է Աքիլեսը Հեկտորի վիրավորում թրով, և այն նկարի մեջ տեսնում եք, ստեր լույսը որ նա։ Մեջտեղի կարում։ Տեսնում եք, թե ինչպես է ձեռքը թուլացել Հեկտորի և նետը վայրել ընկնում։ Այդտեղ տեղի ունեցել Բասկահյուսակի վնասում։ Սա այսպես կոչված վնասվածքային կատվազն է, բայց մենք այսօր կխոսենք ծննդաբերության հետ կապված վնասվածքի մասին։ Տեսեք, մեր թվարկությունից առաջ 8-րդ դար, այդ ժամանակվանից սկսած գիտեին, որ նման վնասվածքներ կարող են լինել և այն, բայց չէին կարող բացատրել ինչով է դա պայմանավորված։ Միայն Դյուշենը 1861 թվականին Ֆրանսիայից Բուլոնյացին կարողացավ պարզել, որ այն երեխաները, ովքեր ծնվում են այսպես կոչված վերին վերջույթի բնածին կացվածով, առաջ այդ երեխաներին համարում են բնածին անոմալիա, բնածին առատ ունեցող երեխաներ։ Վերջում նա պարզեց, որ դա բնածին առատ չէ, այլ պայմանավորված է մանկավարձական միջամտությամբ։ Նիվսկով ամբողջ մեղքը կսեց մանկավարձների, գինեկոլոգների վրա, և նա է այսպես ասած այն մեղավորներից մեկը, որ այսօր այդ կացվածը շատ հաճախ մինչև այսօր կոչվում է մանկավարձական կացված կամ Դյուշենի կացված կոչվածը։ 1875-ին Էրբը, Անգլիայում կարծեմ, պարզեց նաև նկարագրեց նույն խնդիրը մետերի մոտ, ավելի մանամասն Բասկահյուսակի անապատական ուսումնասիրելով, և այսօր նրանց պատվին այս կացվածը կոչվում է Դյուշենի Էրբի կացված, այդպես կոչված վերին կացվածը։ Անատոմիան ուսումնասիրելուց կպարզենք, թե դա որն է։ Հետագայում Կլունկեն, Ավգուստա Կլունկեն, նա կին է, նկարագրեց Բասկահյուսակի ստորին ծողունների վնասվածները և բացատրեց հորների եռյակի առկայությունը, և ամուսնացավ հետո Դեժենինի հետ, դրա համար կոչվում է Դեժենին Կլունկեի կացված, այնպես որ Դեժենինի Կլունկայի չինից Դեժենին Կլունկեի կացված։ Եվ վերջապես այդ ընթացքում ուղղակի միավորա պատոլոգներն են հետ ուսումնասիրում, զննում նրանց, ոչ որևէ լուրջ վիրահատական միջամտություններ չէին անում, քանի որ բոլորը գիտեն, որ նյարդերը չեն վերականգնում, չէ՞, մինչև այսօր էլ կան մարդիկ, նույնիսկ բժիշկներ, որ ասում են, չէ՞, հա, ներբը վերականգնես, կարես, կպնի, չէ՞, բան չկա։ Այնինչ դեռևս անցյալ դարասկզբին 1900-ական թվականներին արդեն սկսեցին վերականգնել նյարդերը, կարել իրար և նույնիսկ պատվաստումներ անել, և տեսան, որ նյարդերը կարող են վերականգնվել, և հաշվարկները ցույց տվեցին, որ օրը մոտ 1 մմ աճում են նյարդերը վերականգնելուց հետո։ Եվ վերջապես 1977 թվականին Ալեն Ժիլբերը, որ համարվում է այս խնդրի նախահայրերից մեկը, իսկական մշակեց Բասկայ հիմնվելով իր բազմամյա փորձի վրա, արդեն իսկ 1977 թվականին, նորից են պետք ունեմ, անցյալ դարի վերջին, կազմեց Բասկայուսակի վարման
հասկացեքի կապվածի բարման ուղղությունը, որը կիրառվում է առայժմ, եւ որը մենք փորձում ենք կիրառել նաեւ Հայաստանում այսօր։ Այսպիսով մանկավարժական այդ կապված կոչվածը արդյոք որքանով է ճիշտ կիրառել եւ գիտենք, որ շատ լուրջ բժշկական խնդիրներ է հարուցում այս անվանումը, երբ որ ասում ես, որ obstetric կամ akusherski կամ մանկավարժական paralich։ Այսօր շատ շատերը աշխարհում, Ամերիկայում, Ֆրանսիայում, Եվրոպայում խորհուրդ են տալիս անվանել այն նեոնատալ կամ նորածնային կամ ծննդյան կամ այսպես պերինատալ կատված, ես ամենահարմարը գտա նորածնային, հայերեն թարգմանելու համար։ Իհարկե, համաձայն ենք, որ բազմակողմանի կատվածը մանկավարժական խնդիր է, առաջանում է ծննդաբերության ժամանակ, հաճախ պատճառը լինում է ուսերի դիստոցիան, բայց պետք է նաև համաձայն լինենք, որ չակերտավոր իհարկե ավելի գերադասելի է բազմակողմանի կատվածը, քան մոր կամ պտղի մահը կամ գլխուղային վնասվածքը, քանի որ գիտենք, որ եթե ինչ-որ բան ուշացնես այնտեղ այդ հարճելության մեջ, կարող է նման անցանկալի երևույթներ լինեն։ Եվ ի վերջո դրա համար եւ կան նաեւ հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ նույնիսկ եթե կեսարյան հատումը, օրինակ Հայաստանում, այս վերջին 10-ամյակի ընթացքում 98-ից 2008 թվականին համաձայնայեք 2.5 անգամ 60-ից հասել է 160-ի այդ գործակիցը, այնտեղ տեսնում ենք 2.5 անգամ շատացել են կեսարյան հատումները, այն հույսով, որ նման ծննդավերական վնասվածքներ, որոնց ծննդասմանը կապված են, չեն լինի կամ կկճանան։ Բայց ինչպես տեսնում եք, ծննդավերական վնասվածքները համարյա նույնն են մնացել հաճախականությունը։ Այսինքն դեռևս կան բազմաթիվ չպարզված մեխանիզմներ, պատճառներ, ռիսկի գործոններ, որոնք դեռ ուսումնասիրման կարիք ունեն։ Այնպես որ իսկապես պետք է վաստակյուսակի այս կատվածը կոչվի նորածնային կատված կամ ԲՀՆԿ։ Համաճարակաբանական տվյալները Հայաստանում ճիշտ ասած մանրամասն ես չգտա ոչ մի տվյալ, քանի որ այնտեղ ընդհանուր ծննդավերական վնասվածքների շարքում է դադարում։ Դա կլինի հեմատոմա, թե չգիտեմ ինչ վնասած կոտրված, թե կաթված, նշված չի։ Բայց համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ 1000 ընդհանուր երեխաներից կեսից 3-ի մոտ, այսինքն միջինը կարելի ասել 1 պրոմիլ է, 1000-ից 1-ը ծնվում է այս ամսով։ Հայաստանում մենք գիտենք, որ մոտավորապես տարեկան 40,000 երեխա է ծնվում, դա նշանակում է, որ մենք տարեկան ակնկալում ենք 40 նման խնդրով երեխա։ Եվ կոնկրետ ես մեր բաժնում եմ արդեն մոտ 3 տարի է զբաղվում այս խնդրով, մեր միջին, այսպես ասած, մեր հետազոտությունը ցույց է տալիս, որ ոնց որ թե ցերը մոտիկ է իրականացան։ Եթե հաշվառենք, որ ոչ բոլորն են մեզ մոտ գալիս, մնացածն են գնում ուրիշ մասնագետների կամ կենտրոններ, ապա երևի ճիշտ է այդ թիվը, 40 հոգի տարեկան, այսինքն 40 պոտենցիալ հաշմանդամ երեխան է։ 90% դեպքերում հանդիպում է վերին կաթված այդ Դյուշենի երբի կաթված կոչվածը, ավելի հաճախ աճից, այս վերջին 2 տարիները ես ավելի մանրամասն կբացատրեմ, թե ինչու է այդպես ավելի հաճախ հանդիպում։ Այդ դեպքում, այս կաթվածի դեպքում նորածինները ավելի հաճախ են ծնվում ասֆիքսիա, տարբեր խնդիրներով, դժվար ծնում եւ ավելի սանդակով ստանում են 7-ից ցածր միավոր համատած հսկի շնգի հետ։ Սա տարբեր հետազոտությունների արդյունքներն է այստեղ։ Ռիսկի գործոններից առաջնահերթը խոշոր պտղի խոշորությունն է, մակրոսոմիան, որը պատճառ է ուսերի դիստոցիայի։ Դիաբետիկ մայրերի մոտ հատկապես այդ մակրոսոմի պրոցեսը ախտանում է հիմնականում պտղի իրան, այսինքն գլուխը նույն չափի է մնում, բայց իրանն է մեծանում եւ ուսերը համապատասխանաբար չեն կարողանում հասնել ծննդավերական ուղիներով։ Եվ բացի այդ, իհարկե այս կանխատեսումը, եթե նախապես իմանաս 9 տարով, ասենք, ԵՀԿ-ի ուտաձայնային հաշվության միջոցով, որ կան նման խնդիր, իհարկե ավելի շուտ կհանգամանաս կեսարյան հատում եւ հույս կլինի, որ ճիշտ է այդ խնդիրը, բայց դա գրեթե ամենալը։ Բացի այդ, նախորդ ծննդաբերության ժամանակ զարգացած դիստոցիան արդեն պետք է զգուշավորություն տա, որ ռիսկի գործոնը, այսինքն հաջորդ ծննդաբերությունը ավելի ուշիշով, ավելի վաղ ժամանակներում պետք է և ցանկալի կեսարյան հատումը։ Հղիության դիաբետը արդեն խոսեցինք, դա նաև խոշոր պտղի միջոցով բացատրում, բայց բացի այդ նաև ինքը դիաբետը ինչ որ կապ ունի մանկավարժական կաթվածի հետ։ Մոր մեծ տարիքը առաջ, այսպես կոչված, ոնց են ասում, բազրատ առաջնացում, հասակա, որ հասակա առաջնացում։ Ուշացած ծննդաբերություն, երբ որ 40 շաբաթից հետո է լինում, հետիկային առաջադրությունը նույնպես ռիսկի գործոն է, անրեխի կոտրվածներ, գործիքային միջամտությունները էլի դասում են ռիսկի գործոնների։
Միք ինգական դեղք եմ ուզում ներկայացնել մինչ այդ, բայց մի թեթև թարմացնենք մեր հին գիտելիքները բազկայուսակի անարտումենի վերաբերը։ Ուրեմն, հիմնականում մոտ 90% դեպքերում բազկայուսակը բաղկացած է ողմայվից դուրս եկող C5, C6, C7, C8, D1 հին նյարդարմատներից։ Շատ հազվագյուտ լինում է C4-ից էլ են ճովեսկանում և որոշ դեպքերում նաև T2-ից, բայց դա կարևոր չի այդքան անդնական և կլինիկական տեսակում ես։ Ուզում ասեմ, այս ծավալով չէ յուզել այդքան խորանայինը։ Մի խոսքով, 5 նյարդարմատներ, որոնք հետագայում միանում են իրար կազմելով 3 ցողուն, վերի միջին ստորի ցողուններ։ Այս ցողունները հետո էլի բաժանում են 6 բաժնի, ամեն մեկը 2-ական բաժնը տալիս։ Հետո եթե այս բաժինները չգիտես ինչու միանում են, դառնում են խրցեր, 3 խուրձ, դրսային, հետին և միջային։ Եվ հետո խրցերն էլ վերջո ճյուղերի են բաժանում, 16 ճյուղ, որոնցից 6-ը երկար ճյուղերն են, ցա նյարդերն են արդեն։ Եվ 10 կարճ ճյուղերը, կարճ նյարդերը։ Ես միշտ փորձում էի գտնել ինչու է այսպես սենց խառը, սենց աստված ստեղծել, ավելի հեշտ չէ կարա ստեղծել, մենք էլ մի քիչ իրահատության ժամանակ այդքան չտանջենք, բայց երևի ամեն ինչ կապված է էվոլյուցիայի հետ, որտեղ օրինակ նայեք, այս նյարդը, այս որ սենց 3 հատ տեղից ճյուղեր ստանում ու իջնում դեպի ներքև։ Այսինքն փոխանակ ուտակայում է սեղատուս ամպերերին, ասենք առաջային ատամնավոր մկանի։ Փոխանակ այսինքն կրծքային բաժնից գային, չգիտես ինչու վերևից է, բայց դա երևի բացատրում է նաև, որ մեր նախնիները կամ սառնային շրջանում երևի դա մկանը հենց այդտեղ է, ուղղակի հետո մենք քանի որ սենց ենք դասել էվոլյուցիայի ընթացքում, իջել ենք էլ մեն ձերի բացատրվում է մեկ T1, C8, T1 այս շրջանում, հիշում եք սիմպաթիկ ճյուղեր կան, անսացերվիկալիսի կարծեմ ճյուղերը, որոնք բարձանում են դեպի աչքը։ Եվ սիմպաթիկ նյարդավորում են ապահում աչքի։ Շատ էլի հետաքրքիր մի բան է, նշանակա երևի մեր սաղակումային ժամանակ կամ մեր նախնիները աչքը պարանացի շրջանում է, հետո կամ ասկանաց վարձած, երևի ոչի նման, ինչպես ենց մի բան։ Ու դրանով նաև հորների երյակն է բացատրում, երբ որ C8 մեկ նյարդարմատները վնասվում են, պոգվում են, այդ ժամանակ նաև սիմպաթիկ նյարդը վնասվում և հորների հայտնի դիատին առաջանում, տոս մի օրինակ դա։ Սա այդ ճյուղերն են, 6-ը երկար ճյուղերը, դե միջնակ նյարդ, մեդիանոս, ծղիկային, ճաճաչային, մկանամաշկային, մի խոսքով, այդքան բան չի, ակտուալ չի։ Եվ վերհիշենք վնասման տեսակները նյարդերի, որից կախված է վերականգնման հավանականությունը և վիրահատական միջամտության ցուցումները։ Ամենաբարդը իհարկե պոկումն է, ավոլյուցիան, երբ որ նյարդարմատը գանգլիոնի հետ միասին փոխվում է ողնարից, այս դեպքում վիրաբուժական վերականգնումը անհնար է տեխնիկապես և նաև պաթոֆիզիոլոգիական տեսակետից, արդեն այդ գանգլիոնը իր նեյրոններով հանդերձ մահանում է և հնարավոր չի վերականգնել, պետք է մի ուրիշ բան մտածել։ Պատմումը նեյրոտենեզիսն է, այդ դեպքում գանգլիոնը անանում է միացած ողնարին, բայց հետագա մասն է փոխվում։ Պրկումը աքսոնոտենեզիս, աքսոնի պատրոնն է նյարդաթաղանթի պահպանում, այսինքն նյարդաթաղանթը ինքնուրույն ամբողջությամբ կա, բայց իր մեջի աքսոններն են վնասվել։ Եվ վերջապես սալջարդական նեյրոպլաստիկան, դա նյարդի ուղղակի հավատականության անցողի պաշարումն է, ճնշման կամ ձգման հետևանքով, բայց աքսոնների ամբողջականությունը մնում է, ամբողջականում։ Սա է վնասման տեսակները։ Եվ վնասման մեխանիզմները կոնկրետ ծննդավերության ժամանակ գլխային առաջադրության դեպքում, ծածկային առաջադրության դեպքում, հիշում եք, որ ասում էի, ավելի հաճախ հանդիպում է դյուշենի երբի կաթված, վերին կաթվածը, այսինքն C5-C6 այդ նյարդարմատների վնասում, դա բացատրվում է հենց հետևյալ մեխանիզմով, քանի որ մեծ մասամբ երեխաները ծնվում են ծածկային առաջադրությամբ, սա է չէ՞ համարվում նորմալ դիրքը, և քանի որ այսպես կոչված առաջին դիրքը հիշում եք, երբ որ աջ ուսը երեխայի առաջային ուսն է լինում, այսինքն ձեպի վերում, հենց դրա համար էլ աջ կողմը ավելի շատ է վնասվում, երբ որ թայլքի հետ կոնֆլիկտի մեջ ամտնում, և նաև վերի նյարդարմատները վնասվում, որ ձգվելուց վերի նյարդարմատները, բայց վերի նյարդարմատները են ձգվում։
Մյուսը արդեն ավելի շատ հանդիպում է հետիկային առաջադրության ժամանակ, այդ դեպքում երզեցվում են ստորին նյարդարմատները, ցեուտեմը, որոնք այնքան փոքր են համատոմյորեն կպասվողներին, որ շատ հաճախ նաև ավերսիայի կարող են ենթարկվել, ու այդ դեպքում արդեն դեժերին ֆրուկտեի կաթվածն է, ստորին կաթվածն է զարգանում։ Հիմա անդրադառնանք այդ կլինիկական դեպքին, սա Հայաստանում առաջին վիրահատությունն է, որ կատարվել է ռախիլպեքսուսի կաթվածի կապակցությամբ 2011 թվականի օգոստոսին։ Երեխան, 7.5 ամսական աղջիկ, ծնողները դիմել են մեզ, արդեն իսկ մեկ շաբաթական հասակում, միանգամից ծննդատունից դուրս բերվելուց հետո։ Այդ ժամանակ ախտորոշվեց Աշխարհասարակի ամբողջական, տոտալ կաթված, C5T1, քանի որ ձեռքը, այսպես կոչված, ֆլայուտ են դակաշում։ Ուղղակի, որ ոնց սկսեց մնում ա ձեռքը։ Ոչ մատերն են շարժվում, ոչ ուսը, ոչ մի մկան չի, ակտիվ չի։ Այդ դեպքում համաձայն ժիպերի առաջարկած այդ զարման ուղեցույցի առաջարկեցի վերականգնողական բուժում և դինամիկ սպորտում 3 ամիսը մեկ։ Ինչու առաջին 3 ամիսը մենք պետք է սպասենք, եթե հիշում եք, նյարդը վերականգնվում է օրը 1 մմ արագությամբ, և եթե հաշվենք, թե ամենամոտիկ մկանը, որի շարժումը այդքան ակնառու է երեխայի մոտ, դա բասկի արմենքի ծալումն է, այսինքն բիցեպսի ֆունկցիան։ Եթե մենք հաշվենք, թե մոտավորապես այդ պարանոցից դեպի բիցեպս քանի սանտիմետր է, դա մոտ 9-10 սանտիմետր է, ապա 9-10 սանտիմետրը մոտ 90-100 մմ, այսինքն 3 ամիս։ Դրա համար մենք 3 ամիս սպասում ենք և տեսնում ենք ֆունկցիան ինչպես է։ Եթե լրի վերական ես, դա նշանակում է, որ վնասվածքը լուրջ չի եղել, փոքում չի եղել կամ պատրոն չի եղել, այլ թույլ վնասվածք եղել և ինքնավերաբար առանց վիրահատության ուղղակի վարժություններով կանցնի։ Այստեղ շատ հաճախ ծնողները այդ վարժությունը դեր մասաժ են ասում, մասաժ անեն, գոգեր և այլն, ցավոք սրտի չկա որևէ ռեալ միջամտություն կամ ֆիզիոթերապևտի կամ դեղորայքային, որով հնարավոր կլինի արագացնել այդ աճը մի մմ-ից արագ։ Ուղղակի ճանապարհը պետք է բաց լինի և ինքը աճի կաճի, նյարդը կաճի։ Իհարկե վերջերս Վիտալի Մոտաչինի անունը երևի հայտնի է շատերիդ, Նոբելյան նշանակակիր, նա հենց օձի, երկրորդ օձի թեման շատ շարժվեցին, օձի թույնի, կոբրայի թույնի մեջ հայտնաբերեց նյարդի աճի գործոններ, որոնք HGF, nerve factor և այլ գործոններ, որոնք կարծես թե արագացնում են այդ աճը։ Բայց քանի որ նրանք նաև կողմնակի շատ էֆեկտներ ունեն, ուռուցքացին և այլն, դրա համար դեռ բժշկության մեջ չի մտել։ Շատ խոստում արից են նաև իմունոսուպրեսանտների արդյունքները, հատկապես ձեռքի տրանսպլանտացիայից հետո պարզվեց, որ այդ մարդկանց մոտ նյարդերը կարծես ավելի արագ են աճում վերականգնվում։ Բայց էլի, արդյոք արժի իմունոսուպրեսիա անել, կյանքը վտանգի ռիսկի տակ դնել, թե ինչ են նյարդերը մի քիչ արագացի ասել։ Դրա համար մենք վարժություններ ենք մենակ խորհուրդ տալիս, որպեսզի հոդերի շարժումները պահպանվեն և երբ որ մկանը արդեն վերականգնվի, այդ հոդերը շարժունակվում են, այդքան բա։ Սա կարծում կարևոր մասը, որը հարցնելու էիք մենք այսպես թե այնպես, ես դրան անդրադարձա։ Ուրեմն, երեխան ծնվել է ծոցակային առաջադրությամբ և նկարագրվել է ուսերի դիստոցիա։ Երբ արդեն 7.5 ամսականում երեխան եկավ, այդեն վիրահատության ցուցում էր, ցուցված է վիրահատությունը, քանի որ տեսանք, որ ըստ այդ վարմալուղեցույթի 3 ամսականում վերականգնում չի գնացել, այսինքն հստակ համոզված ենք, որ ճանապարհին ինչ-որ մի խնդիր կա, որը պետք է հեռացնել և վերականգնել նյարդը։ Աջ վերին վերջույթը այս դիրքը ուներ, այսպես կոչված մատուցողի դիրք կամ թեյավճարի դիրք։ Սա կարծում ցույց տալը ավելի ռեալ է, ավելի ակնառու կլինի, այսինքն թեթև բազուկը թեթև ներքին պտտման մեջ է, այս արտաքին պտույտը ներքին պտտման մեջ տարածված տարածման վիճակում անունկը և հիշում եք սուպինացիա, պրոնացիա, վերհակում, վարհակում, վարհակման դիրքում, այս դիրքում, ձերքը այսքան սպասում է թեյավճարի կարծես, սա հենց տիպիկ երբի, դուշերի երբի կաթված կոչվածն է, այսինքն մենք դիագնոզացինք կլինիկորեն, մենակ կլինիկական հետազոտության արդյունքում դիագնոզացինք աջ բազկաթյուսակի C5, C6 ծողունների նորածնային կաթված, կոչվածը, դրիլ կաթված, ինչ ու դրիլ, որտև չկա շարժում, մասնակին այն դեպքում, եթե ինչ-որ շարժում գոնե կա վերականգնել։ Եթե հետաքրքիր է, թե ջշերմի երբի է դեժենի կրումկեի ժամանակի չելում, դա ներեմի զետուսից հետո կարդադարնում։ Եվ այսպես, պաստոր եմ հետա, այդ ծողունը
ցենք ծերեր նախարարականի միասնացողունը վնասված է։ Եվ տեսնում եք, որևէ հետազոտություն, էլեկտրոնեյրոնեյագրաֆիական, ռենտգենոգրաֆիական, ախտորոշման այլ միջոց մենք չօգտագործեցինք։ Քանի որ եթե իհարկե նման մի ախտորոշման եղանակ լիներ, մենք մեծ աճյունքով կօգտագործենք, որպեսզի ավելի հավաստի տեսնենք վնասման մակարդակը։ Բայց ես իշտան հետևում եմ գրականությանը չկա, նույն իմ ուսուցիչները Ֆրանսիայից, երբ որ ինձ հետ խոսում եմ, իրենք հենց նույն ձեռքին ինձ կոլեն են ամեն ինչը հետազոտում։ Մենակ որոշ ծնողներ, ովքեր սկսել են կասկածամիտ կամ ինտերնետներ են կարդացել, մեկ-մեկ գնում են էլեկտրոնեյրոնեյագրաֆիա, իսկ երեխուն տանջում, որևէ ռեալ բան չեն կարողանում ստանալ դրանից կամ գնում են համերի, իբր այդ ավելցան հայտնվելու համար, բայց դա ոչ մի էֆեկտ մեկա չի տալիս։ Միևնույնն է, եթե մենք համոզված լինենք համերի միջոցով, միելոգրաֆիայի միջոցով, որ այդ ավելցան ընդնացել, մեկա մենք իրահացության ժամանակ է տալու ինչը կպարզավանենք, և իզուր և գումար չեք ծախսի համերի վրա, և երեխային իզուր մարկոս չեն տա նորացնում։ Մի խոսքով սա էր դիագնոզը, և ուղեցույցը այստեղ արդեն նկարագրեցի, ու երեք ամսվա ընթացքում, եթե բացկային երկրորդ մականը չի վերականգնվել, ապա վիրահատություն։ Այս մնացածին, եթե չանդադարում, մի քիչ շատ է խորանում։ Մի խոսքով, մենք պլանավորեցինք վիրահատություն երեխայի բախտից, ոնց որ ասած իմ ուսուցիչներն Արամ Ղազարյանը Ֆրանսիայից կարողացավ գալ, և այստեղ Արաբի բժշկական համալիրում կազմակերպեցինք այդ վիրահատությունը սխեմատիկ, մոտավորապես նման կտրվածքի արգում, զետաձև։ Իհարկե, մենք այսքան չհեռացանք, քանի որ մեզ այս տարածքը վրա հերիք էր ցեհինգ ծերեցը բացելու համար։ Ուզեմ ուշադրություն դարձնել այս սայթի, այս կայքի վրա, ովքեր չեք փասի net, այս armenian.html-ը որ տեսնեք, դեռ չկա ցավակշտի։ Ես թարգմանել եմ եւ հայերեն եւ ռուսերեն ամբողջ կայքը մեր ծնողների եւ բժիշկների համար, որպեսզի իրենք էլ տեղեկանան, իրավունք ունեն բոլորն էլ իմանալ, թե ինչ հնարավորություններ կան եւ ոնց է։ Բայց ցավակշտի դեռ արդեն ալեն ժիգները մեզ այդքան լուրջ չի ընդունում, բայց ոչինչ, այս տարի խոստացել է գա ինքն էլ, ոնց որ կտեսնի ինչ են անում, եթե հավանի, կարծում եմ կհամաձայնի նաև հայերեն հայկական ու ռուսական դրոշը այդ տարիքում կհայտնվի։ Ուրեմն, կտրվածքի հարկումը այսպես, նախապես մտածում ենք, թե ինչ ծրագրեր կարող են լինել, այսինքն եթե փոխում չկա, ապա կվերականգնենք անմիջապես նյարդարմատի միջոցով գրակ, այսա պատվածներն են, նյարդապատվածներ, որոնք վերցնում ենք հիմնականում սուրալ նյարդերից, զգացող ճյուղերից։ Եթե ասենք C5 նյարդարմատը փոխված լինի, ապա նեյրոտիզացիա կանենք և պատվածքում, և եթե նույնիսկ տեսնենք, որ երկու նյարդարմատները չկան, ապա այս սուպրասկապուլյար միայն կոչված է վերթիակային, որը ապահովում է դեպի դուրս պտույտը և զարդումը բացքի։ Նեյրոտիզացիա կանենք 11-րդ նյարդի միջոցով, նեյրոս ակսեսորիուս, որը տրապեզիուսն է նյարդավորում։ Իսկ բիցեպսը կնյարդավորենք ծլիկային նյարդից, ոնց որ վերի բիցես քաշում դեպի մուսկուլոգտանյուսի ճյուղ։ Բայց բարեբախտաբար այդքան չխորացանք, մեր վիրահատության ընթացքում տեսանք, որ նևրոման անմիջապես հենց ցողունի ճանապարհին է, հեռացրեցինք, և հեսա, տեսեք, այս նյարդարմատներն են, սա ցողունն է, որը լրիվ նևրոմայի մեջ է, այդ սպիական հյուսված։ Հեռացրեցինք, ստուգեցինք ինչպես հոսանքով, այս ստիմուլատորի միջոցով հատուկ, այնպես էլ միկրոսկոպի տակ տեսանք, որ նյարդարմատները առողջ են, և որոշեցինք երկու սրունկների հետևից վերցնել այդ սուրալ նյարդերը և դրանց միջոցով պատվաստում կատարել։ Այդ պատվաստը հեսա վերցված է, առանձին կտրվում է և սոսնձով միասին, սոսնձում կաբերային այսպես ասած նյարդապատվաստը ստեղծվում և դրվում է այդ արանքը և կարգում, հետո էլի սոսնձով պատվում, հատուկ սոսինքը, ֆիբրինային սոսինք։ Եվ հետո հատուկ պատրաստված կորսետով, նախապես պատրաստված կորսետի մեջ երեխան երեք շաբաթ ընթանում է զուտ, որպեսզի շարժումներ չկատարի, որպեսզի այդ կարը անկաշ չհեռանա։ Ի դեպ ասեմ, որ մենք վիրահատում ենք լրիվ շեղված վիճակում, որպեսզի այդ հեռավորությունը մեծ լինի, որ նյարդապատվաստը չձգվի, այսինքն, բայց այնուամենայնիվ ապահովության համար նաև այս կորսետն ենք դնում։ Երբ հնարավորինս շուտ այդ կորսետից հետո, երեք շաբաթ հետո թողնում ենք երեխան ևս մի երեք շաբաթ ազատ ենք անում, դրանից հետո շարունակում է վերականգնողական դժոխք, վարժություններ և այլն։ Վիրահատությունը ընդհանուր առմամբ տևեց մոտ 9 ժամ, վիրահատությունից հետո երեխան տեղափոխվեց մեկ օր ընդհանուր մնաց ինտենսիվ թերապիայի բաժնում, հաջորդ օրը տեղափոխվեց մեր բաժին, դուրս գրվեց 5 օր, այդ 5 օրն էլ պարտադիր չի պահել, ուղղակի եթե ծնողը
ժամանակին հասկացավ, թե ինչպես պետք է փոխել այդ կորսետը եւ այլն երեխային հիգիենան հետեւել, ապա կարելի է նույնիսկ ավելի շուտ ուղարկել դուք, քանի որ որևէ վիրակապություն կամ ինչ-որ պրոցեդուրաներ չի արվում։ 10-րդ օրը վիրակապերը հեռացեցին, քանի որ դրել էին կոսմետիկ կարել մեր մաշկային, որևէ կարգ քանդելու կամ բանի խնդիր չեղավ, եւ ահա հետո արդեն կշարունակի մինչև 18 տարեկան իրեն պետք է այդ վարժությունները կատարել, որպեսզի հոդերը փակուր լինեն, քանի որ այն ամենայնիվ այդ մկանները այն նախին մկանները չեն, դեռ նյարդերն էլ այն նյարդերը չեն լինելու։ Արդեն հենց սկսում են գնահատել 9 ամսից սկսած մինչև 3 տարի, վերջնական փոփոխումը կատարում ենք 3-րդ տարին։ Այսինքն նույնիսկ եթե օրինակ մասնակի վերականգնվել էր բիցեպսի ֆունկցիան, մենք նորից զուշացնում ենք, որ քանի որ մենք հատելու ենք այդ նյարդերը, այդ ամբողջը զրոյի է վերածվելու։ Եվ նրանք նրան պատրաստ են լինում։ Առաջին 9 ամսում իրենք նկատում են, որ դրական շարժ կա, եւ փարկածով այսօր օրինակ այս երեխան հենց վարժություններից ցանկ երի հայերեն պատրաստել ենք, ծնողներին բաժանում ենք եւ նաեւ մասնագետներին, ու այսօր այս երեխան արդեն 1 տարի անց բավականին լավ վերականգնել է, դեռ հլը ճանապարհ ունի, 2 տարի էլ ունի, սա այդ բալիկն է։ Ասենք որ նաեւ այս տարի, այսօր, արդեն 2012 թվականին, մի խոսքով, կատարեցինք 3-րդ նման մեծածավալիրացում, ավելի բարդ, մոտ 10 ժամ տևեց, նեյրոտիզացիաները կատարեցինք, ցավոք շատ նարկոզից հետո երեխան, այդ երկար նարկոզից հետո, թե ինչ պատճառով չգիտենք, բայց ոնց որ չարիք հիպերտերմիա զարգացավ, դեռևս հայտնի չի, մենք պետք է դեռ բիոպսիա անենք եւ այլն, հիմա մի խոսքով փակածը երեխան ոչ մնաց, բայց բավականին լուրջ խնդիրներ ունի, հիմա վերականգնողական ուժում է ստանում, հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Կոնկրետ վիրահատական առումով, տեխնիկական առումով, իդեալականը մեզ շատ հպարտ էին ցնում, որ էսել արեցին, բայց ցավոք շերտին, ոնց ասած, մեր երազանքին դրա շնորհիվ չհասան։ Հուսով եմ այս տարի, երբ որ ժիբերը գալի, ինչ որ տես դեր կլինի, բանավորված երեխաներ կան, ուղղակի տեսնենք կստացի, այս տարի եւ երրորդը կփորձենք կատարել։ Անխատեսումների առումով ասեմ, որ պարտադրենք, եթե 40 երեխա Հայաստանում տարեկան լինի, ասենք որ բավականին դրական պրոգնոզ ունի, մոտ 75%, այսինքն այդ 40-30-ը առանց որևէ միջամտության, պարզապես վարժություններով եւ ծնողներին ճիշտ ուսուցանելով ամեն ինչ անցնում է, նույնիսկ մորանում են, որ նման խնդիր է եղել, նույնիսկ ամենաթույլ սենց այդ flail hand-ով ձեր երեխաները կարող են 100%-ով զբաղացում տալ, բայց սակայն 10 հոգի գոնե ունենում են միկրոբիոլոգիական միջազգային կարիք կյանքի առաջին տարում։ Ինչի առաջին տարում, քանի որ դրանից հետո արդեն նյարդերը ավելի հետ են աճում, մկաններն են ավելի շատ ատրոֆիկ դառնում եւ իմաստը կորցնում են նյարդի վերականգնումը։ Վիրահատված 10 երեխաներից 6 միջազգային փորձից ելնելով, 10 երեխաներից մոտ 2-ը հետագայում ունի շտով վիրահատում կարիք ունեն, քանի որ ջլային կամ ոսկային ինչ-որ դեֆորմացիաներ են տեղի ունենում։ Եվ մենք հուսով ենք, որ այս ամեն ինչը ներմուծելով Հայաստան կկարողանա գոնե մի 10 երեխայի հրկեր հաշմանդամության այդ բերից։ Վերջին մերսի, հայկական մերսի մեր Արամ Բազարյանին, իմ ուսուցչին, ով ոչ միայն ոնց որ ասած ձերքս բռնած սովորեցնում եւ ամեն ինչ անում է, որ պիսի այս ամենը նկարանա, այն այս միկրոսկոպով իր շնորհքն է, որ մենք ունենք Արապի բժշկական համալիրում, նույնիսկ այս լույսերը եւ շատ այլ բաներ, որոնք չեմ ասում, եւ հուսով եմ աշտարի ամեն ժիլբերի հետ էլ Միքայել առաջ կգրում։ Մի խոսքով, այս ամենը ես ինքնուրույն չեմ անում իհարկե, դեռ Յայեշենի Վաշենիկ, Յայեշենի Չուս, բայց կարծում եմ, որ նրանց միջոցով մի 5-6 տարի հետո կարող ենք ինքնուրույն ստացի, տեսնենք։ Մերսի։ Հարցեր, ես ճիշտ ասած, ուղի հորներիս տրիադեր մի հատ, եթե հնարավոր է ճիշտ այն, ոնց escape-ը մի հատ hidden file one կա, այս slide կա։ Ասա Վադիմ։ Վադիմ։ Այդ hidden slide-ներից մի հատ իշնենք։ Այդ դոս մի օրինակ տալ, շատ տիպիկ է եւ ամենավերջին slide-ները։ Եվ եթե դու տեսնում ես արդեն ծննդյան օրը, դու պետք է արդեն մտքումդ ունենաս, որ ամենայն համակցությամբ երեխան վիրահատության կարիք ունենա հետագայում, որովհետեւ դա նշանակում է, որ փոխվել է, ոչ թե վնասվել ցելուլ տեմիկը։ Այն աշխերով երեխան։ Դրանից վեր, այո։ Ահա։ Հա, նայք, դոս միոս են ավտար, տիպիկ պատկերը սա է։
Եվ նաև կուզեի նշել այնտեղ մի բան նկատեցի կերևի, դիսկնոյի կոչվածը, որ դիսկնոյի դեպքում նույնպես վիրահատություն է ցուցված, դա էլ խոսում է նեռուս պրենիկուսի, ստոտանու նեռի մասին, այդտեղ տեսեք ստոտանից դեռ վեցի, ստերի որտեղից է գալիս այդ պրենիկուս նեռը, հասնում այնտեղ։ Եվ պրենիկուսը շատ մոտ է 5 ցելես դարմատներին, եւ երբ որ նրանց փոքումն է տեղի ունենում, այդ դեպքում էլ պրենիկուսը կարող է մասը, եւ երբ որ դու սկզբում, ասենք առաջին ամսում նկատում ես պրենիկուսը ստոպիայի վրա, որ կապնո է դիսկնոյը, ապա շատ առաջական է, որ դեռի պետք է չհապաղել, անմիջապես իրացում կազմակերպել, պլանավորել անել։ Մոտավորապես այդքան, եթե մի հատ հարցեր կան, աջի կողմի հարցեր։ Ինչքանով ուշադիր էի, ոնց որ չասվեց, չէ, որ ինչի հետ էր կապված կոնկրետ աջ բասկահյուսակի հանդիպման հասարակականը։ Հա, ասպես, ուղարկան հիմա 4-րդ կամ 5-րդ սլայդը որ խնդրեմ պետնենք։ Կապված էր, չէ, մի քիչ ներքև, էլ էլ էլ, այս ամբողջը, այ դրան ներքև, այ սլայդը, այ տեսեք, սա աջ ուսն է, չէ, սա էլ ծոցակային առաջադրություն, քանի որ շատ դեպքերում, հիշում եք, ծնվան եք, ապշեցիք ինկալուկ է, անցել եք, հիմնականում լինում է 90 եւ ավելի տոկոս դեպքերում լինում է ծոցակային առաջադրություն առաջին դիրք։ Ճիշտ է, չէ՞ արդարացում։ Առաջին դիրքը հենց սա է, այսինքն երբ որ աջ ուսը վերևում է լինում եւ ցայքի հետ կոնֆլիկտի պատճառով ձգտում ու վնասվում է։ Դրա համար ավելի շատ աջ։ Լինում է իհարկե հասկացյալ նաեւ երկկողմանի։ Դա իհարկե ահավոր պատկեր է, այս երեխայի մոտ նաեւ երկկողմանի ցենիկ ծավեց, նայեք, ուսումնասիրեք սա, եթե դեժենի կնքեր ինքը օրինակ ենթադրենք նրանք ցեղուկ տեմեկա, այդ դեպքում բազուկը հասնենք, արմունքը կարողանում է ծավել, եվ երեխան այսպիսի դիրք է ունենում կամ ավելի շատ այսպիսի, քանի որ ծալիշները չեն աշխատում, ինքը ծանրության տակ այսպիսի դիրք է ունենում, սա ավելի շատ դեժենի կնքեր է, իսկ ամբողջական տոտալ պարալու չէ, արդեն այսպես կարծես թոշմած դեպք է, ուրիշ հարցեր եթե, այո։ Ավելի մեծ տարիքում նյարդերի վրա վիրահատությունների մասին չէ խոսքը, նյարդերի վերակառուցում կատարել, թե ուրիշ։ Ուրեմն, այսօր տենդենս կա, որ նույնիսկ մինչև 3 տարեկանը հնարավոր է նյարդերի վրա վիրահատություններ կատարել, պարզվում որ մկանները նույնիսկ 3 տարի հետո կարող են արձագանքել վերականգնված նյարդին, բայց իհարկե արդյունքները այդքան խոստումնալից չեն, ինչքան որ ասենք 3-ից 6 մինչև մաքսիմում 9 ամսական տարիքում կատարել։ Իսկ հետագայում ավելի մեծ տարիքում արդեն ոչ թե կոնկրետ այդ նյարդարմատների կամ ծողունների վերականգնումն է իրականացնում, այլ օրինակ նշեցի, չէ՞, նեյրոտիզացիա կոչվածը, այդպես կոչված դերից քաշելը, այսինքն տեսնում ես, թե որ մեխանիզմը չի աշխատում եւ կողքը ինչ մոդիֆիկացիա կա, որից կարելի է առանց դոնորական լուրջ վնասների վերցնել այդ միջոցը եւ նյարդավորում ես։ Իսկ այդ դեպքերը արդեն կարելի ջրերի պլաստիկա, այսպես կոչված ջրերի տեղափոխում կատարել կամ ոսպրելի, օրինակ շատ դեպքերում այս երեխաները գալիս են մեծ տարիքում արդեն մրիվ sense պտտված ու ձեռքը կարճացած։ Մենք այդ դեպքում ռոտացիոն ուղակի, դա ռոտացիոն օսեոտոմիա են կատարում, բացի ոսկրը հատվում և ավելի հարմար դիրքում է դրվում նման վիրահատությունը, թե չէ նյարդերի վրա արդեն անիմաստ է լինում վիրահատություններ կատարել կոնկրետ։ Հնդրեմ, մյուս հարցը։ Չէ, մինչև 1 տարեկան երեխանից հոգուս նեյրոմիոգրաֆիա անելը համարյա անշնորհակալ գործ է, ես ասած։ Եվ օբյեկտիվ քիչ տվյալ տստանակ, որտեղ քաթիկը փոքր է, իսկ մենակ նեյրոստիմուլատորի նոշկաներն են, ստիմուլատորի նոշկաները 4-5 սանտիմետր դառնա համարյա իր ամբողջ բազմը։ Բայց օրինակ եթե երեխան դառնա 1 տարեկան վիրահատությունից հետո, որ արդեն ինքը արդեն ավելի մեծ բալիկ է, հնարավոր է կատարել նեյրոմիոգրաֆիա, որպեսզի օբյեկտիվ ճիշտ ասած, ինչ որտեղ իմաստ ունի, բայց չմոռանանք, որ չէ՞ որ մենք չենք վերականգնել 100%-ով իր նորմալ անատոմիան։ Մենք մեր ունեցած միջոցներով կարողացանք փորձել ենք վերականգնել այն, ինչ կա, պատվաստների միջոցով կամ նեյրոտիզացիաների միջոցով։ Եվ հետո այդ սպիական պրոցեսը, այդ ամեն ինչը ճիշտ հասկացում եմ, որ նյարդաբանը, ով որ կատարելու է այդ հետազոտությունը, առաջ այդ վիրահատությանը մասնակցելու պատկերացում կունենա 100%-ով, թե հիմա ինչը որտեղ դնի, որպեսզի ստուգի, ճիշտ եմ պատկերացնում այդ խնդիրը։ Ինչը
Если известно поражение какого нерва, да, идет, то можно оценить уже, поставить, например, на соответствующую мышцу отводящий электрод и определить по ответу от электрода состояние нерва. То есть оценить возможно, в принципе. Просто здесь технический вопрос в том, что маленькое все очень, и допустим, усилитель самого прибора может просто не воспринять этим. Չափանանք, որ էլեկտրոնևրոմիոգրաֆիայի եւ կլինիկայի միջև շատ հաճախ լինում են բավականին տարաձայնություններ, նույն կարպատումների սինդրոմի ժամանակ եւ այլն եւ այլն։ Դրա համար այսօր նույնիսկ եթե էլեկտրոնևրոմիոգրաֆիան ցույց է տալիս 0, որպես ասած այդ պոտենցիալները բան, բայց մենք տեսնում ենք, որ այդ ֆունկցիան կա, մենք գնահատում ենք, որ կլինիկորեն կա այս շարժումը, այս աստիճանը։ Հակառակ պատկերն ալինում, օրինակ կլինիկան կամ այո, կլինիկա 0 է, բայց ասում ենք, թե վերեկա։ Դերիցանովին բացատրի, որ թվերը կա, կան նույն անալիզը, ի՞նչ է, ասեցի, շատ լավ անելու, բայց ինքը չհամաձայնվեց նույն բիոպսիայի չհավատացի, նա Ռուսաստան այն դաշնային երկրորդին։ Բայց ամեն դեպքում, եթե օրինակ դուրանում եք վիրահատություն եւ մի տարի անցնում է առանցնապես կլինիկական ակտ չեք ստանում, կոնտրոլ կարել է նեյրոմիոգրաֆիան, թեկուց հաստատանալ ձեր գործը այսպես ուրա է, թե արժի, յամերը արժի նույնիսկ ստանել, հատուկ թեկուց նեյրոմիոգրաֆիա կոչվածը, կամ հատուկ երեք էֆոկա չի գիտեմ Հայաստանում մենք կարող ենք այն տելեֆոնային անուն թե չէ, հատուկ նյարդերի ուտադայնային հետազոտություն։ Ես ինչքան գիտեմ, հնարավոր չեն կարող։ Հատուկ էներգիայի ձեռքը ինչ որ կոնտրաստով, հա, բայց չեմ ոնց որ չգիտեմ, չեմ կարող ասել ճիշտ ասել դա։ Մերսի դեսը։ Եթե պլեքսուսը վնասված է, նորածինները ահաբուր ցավոտ են լինում, էլի զգացողությունը կտնել շարժել չի լինի։ Ինչի է ցավոտ, եթե ասենք այնտեղ ամսկայուն, համ չէ պլեքսուսը կազմում են, համ շարժից, համ զգացողությունների։ Այս դեպքում եթե չկա վնասված է, ցավ ո՞նց ասում։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր հարց է, ճիշտ ասած, դեռ ոչ մեկ չգիտի դա ցավոտ է թե ինչ է, որտեղ երեխան չի ասում։ Ուղղակի տհաճություն ազգում եւ ամենահավանաբարությամբ դա ինչ-որ պարեսթեզիաներ են։ Գիտեք, երբեմն երևի ձեր սեփական փորձից կարող եք ասել, որ երբեմն ավելի ցավը քան պարեսթեզիաները դնում են, որ ասենք ձեր թվում ոնց է քոնը չէ լինի, չէ՞ ասենք որ տակը դառնում հանում ես չգիտեմ ինչ էս անում, այլ իմ կարծիքով ինձ մոտ ավելի շատ այդ վիճակն է լինում։ Չգիտեմ, ես հաստատ չգիտեմ ինձ ցավը, բայց ամեն դեպքում եթե ճիշտ մոտեցում գտնես երեխան, եթե ինքը զգա, որ դու վարժում ես իրեն այդ անում խաղալու իմաստով, այսինքն այնտեղ հատուկ ուղղվի ես կարծոմանների համար թարգմանել են այդ ամեն ինչը, որ իրենք ոչ թե հատուկ ես ձեռքին կպնեն, սկսեն ամբողջ օրը խաղալ ու նմնավար վայ բալի կզբան, այլ ընդհանուր երեխային մոտենան, երկու ձեռքով խաղան, խաղացնեն, երկեն իրար հետ, այդ շեղող բաները բավականին օգնում են։ Բայց իհարկե դա լրիվ 100% ուսումնասիրված չի, դա ինքս ցավա, ընդհակառակը պիտի անեսթեզիա լրիվ առնազեղումն է լինում, այդ ծննդաբերության ժամանակ, ու բաց նեոնատալ շրջանում հենց այդ ցավը բնորոշ է նրանից, որ հետևի ճյուղերը վնասված չեն, այլ դիմացի ճյուղերը վնասարի, արդեն առնազեղում ընդեղ է լինում, դրանով է բացառում, շարժում չկա, բայց բացողական ճյուղերը գնում են նորմալ։ Այդ ցավային ճյուղերը գիտեք, համ շատ շուտ են վնասվում, բայց նաև շատ շուտ վերականգնում են, որտեղ դա պաշտպանական ֆունկցիա ունի, ցավը մեզ ստիպում է ապրել եւ բանալ։ Երբ իրենք մի քիչ շուտ են վերականգնում, դա կա, որտեղ իրենք միելինային տենց հարուստ թաղանք չունեն։ Միելինի հաստությունից է կապված, թե ինչ առավելության բաճի նյարդը։ Ինչքան բարակ է միելինի կամ ընդհանրապես որոշները առանց միելինի են դնում, իսկ եթե ինչ չեմ ստանում, ապա ասենք մի քանի շանի բջջով ինչ-որ պատրաստ ենք տերիկ է։ Ապա նրանք շատ շուտ են վերականգնում, մի քանի օր ունենիս։ Երևի, բայց 100% հանց այստեղ շատ մութ հարցեր կան, որոնք հնար հաշական, այս նույն ուղեցույցը մշակվում է, ընթացքում լի իր շտկումները մտնում են։ Սա կոնկրետ ֆրանսիական դպրոցի բանն է, օրինակ ֆրանսացիները ասում են ծնված օրվանից երեխային թողեք, թող շարժի ձեռքը, նույնիսկ եթե անակի կոտրված կա։ Բայց օրինակ շվեցարական կամ ամերիկան դպրոց որոշ մասնակիցներ ասում են, չէ, եկեք մի երեք շաբաթ կապենք, թող հանգստանա այդ նյուրոհորմոնի եւ այլ ձեռքը, հետո հանգրանք են արդյունքներ ստանան, համ ֆրանսացի։ Ինձ ոչ նա դեպատների մեջ են։ Մերսի, երևի շատ եկարացին, չէ։